2014 թվականի ընթացքում քաղաքաշինական ծրագրի շրջանակներում Արարատի մարզում նախատեսված է իրականացնել 34 շինին աշխատանքների ծրագիր 652.500.000 դրամ արժեքով, այդ թվում 20 կրթական օբյեկտների շինարարություն։ 5-րդ հրատապ ծրագրով հատկացված գումարի մի մասը 19.176.000 դրամը տրամադրվել է Արտաշատ քաղաքային համայնքի թիվ 4 հիմնական դպրոցի տանիքի վերանորոգմանը։ Սա դպրոցի առաջնային խնդիրն էր, նշում է դպրոցի տնօրեն Նարինե Մուրադյանը։ Ես որպես դպրոցի տնօրեն շնորհակալություն եմ հայտնում Արարատի մարզպետ պարոն Աբրամյանին մեզ աջակցելու և Տիրանում փակ բաժնետիրական ընկերությանը այդ աշխատանքները որակյալ և բարեխիղճ կատարելու համար։ Շինարարական աշխատանքները իրականացվել են 2014 թվականի օգոստոս և սեպտեմբեր ամիսներին։ Երեխաները վաղուց էին սպասում դրան։ Դպրոցի տանիքը 1971 թվականից հետո չէր վերանորոգվել և գտնվում էր անմխիթար վիճակում։ Այստեղ ցանկացած թեթև կամ հորդանձրև կոլեկտիվի համար դառնում էր իսկական փորձություն։ Երբ որ անձրև էր լինում, դասասենյակներում կատ կթոց էր լինում, որի հետևանքով էլ դասապրոցեսը մեր որոշակի խանգարվում էր, երեխաները պետք է տեղափոխվեին, որպեսի նրանք կարողանային հարմար տեղավորվել անձրևից այդ ջրերից հեռու լինելու համար։ Իսկ այժմ մենք ուրախ ենք, որովհետև այս խնդիրները այլևս չունենք։ Հիմա երեխաները դասասենյակներում իրենց ապահով են զգում, կատկթող առաստաղները մնացել են անցյալում։ Տիկին Մուրադյանը հույսերը կապում նաև ծրագրի շարունակական լինելու հետ։ Երկրորդ մասնաշենքի տանիքը և միջանցքները վերանորոգված են և ես ակնկալում եմ և հույս ունեմ, որ առաջին մասնաշենքի տանիքը ևս կմտնի ծրագրի մեջ և կունենանք ամբողջական վերանորոգված տանիք։ Գոհար Ներսիսյան, Հրանտ Հակոբյան, Լուրեր։